Ավանդույթը պահպանելով նախագահը էկոնոմիկայի նախարարություն այսն էլ սկսում է նախարարության աշխատակազմում շրջայցով։ Պետության ղեկավարը զրուցել է տեսչական բարեփոխումների խմբի, լիցենզավորման ու թույլտվությունների գործակալության եւ այս ստորաբաժանումների աշխատակիցների հետ, իրականացվող աշխատանքների եւ ծրագրերի մասին, հետաքրքրվել աշխատանքային պայմաններով ու արկախնդիրներով։ Նախարար Վահրամ Ավանեսյանը զեկուցել է Մաքսային միությանը Հայաստանի միանալու ուղղությամբ իրականացվող աշխատանքների, Խաղավեացիայի բնակավարում մեկնարկած բարեփոխումների ընթացքի, տեսչական բարեփոխումների, գործարար միջավայրի բարելավման եւ այլ ուղղություններով աշխատանքի մասին։ Սեպտեմբերի 3-ից հետո Մաքսային միության հետ աշխատանքները բավականաչափ ծավալվում են նախարարությունում։ Ճանապարհային քարտեզի հետ աշխատանքներում, որտեղ 22 խումբ են հանձնված, 8-ը մեր նախարարությունն է եւ ընդհանուր համակարգումն է նախարարությունը իրականացնում։ Փոխնախարար Արա Պետրոսյանը ներկայացրել է այս տարվա հունվար-հոկտեմբերի արտաքին առաջաշրջանառության տվյալներն ու արտահանման ծավալների աճը։ Փոխնախարար Գառնիկ Բադալյանն անդրադարձել է Մաքսային միության տեխնիկական կանոնակարգման բնագավառում մշակված 4 ազգային տեխնիկական կանոնակարգերի նախագծերին։ Նախարարի մյուս տեղակալ Գարեգին Մելքոնյանը ներկայացրել է միջազգային տնտեսական համագործակցության, Եվրամիության հետ համագործակցության եւ մտավոր սեփականության ոլորտներում իրականացված աշխատանքների արդյունքները։ Նախարարի տեղակալ Տիգրան Հարությունյանն անդրադարձել է ներդրումային քաղաքականության եւ արդյունաբերության զարգացման հիմնական ուղղություններին ու առաջնահերթություններին։ Զեկույցները լսելուց հետո նախագահն առանձնացրել է նախարարության առջև դրված խնդիրներն ու առաջնահերթությունները։ Գործնական նոր եւ շատ լայն դաշտ է բացվել, որտեղ ես ակնկալում եմ ակտիվ, հետևողական եւ խորաթափանց աշխատանք։ Հատուկ ընդգծում եմ այս բառերը, որովհետեւ իրոք աշխատանքի այս որակները մեզ համար անհրաժեշտություն են կապված Մաքսային միության մեր անդամակցության հետ։ Եվ այստեղ բոլորս պետք է գիտակցենք այն պատասխանատվությունը, որ մենք վերցրել ենք մեզ վրա եւ այդ պատասխանատվությունը կրելու ենք։ Սերժ Սարգսյանը կարևորել է նաև մնացած ուղություններով նախարարության հետևողական աշխատանքը, այդ թվում բարենպաստ գործարար միջավայրի ամրապնդման, արտահանման ներուժ ունեցող մեծածավալ աշխատատեղեր ապահովող ոլորտների զարգացման, փոքր ու միջին ձեռնարկատիրության աջակցման ուղղությամբ։ Սերժ Սարգսյանը խոսել է նաև նախարարությունում վերլուծական կարողությունների զարգացման անհրաժեշտության եւ այդ նպատակով համապատասխան կենտրոնի ձևավորման մասին, որի աշխատանքի արդյունքն ավելի գործնական նշանակություն պետք է ունենա։ Նախագահը կարևորել է, որ կենտրոնի գործունեությունը հրապարակային լինի, իսկ վերլուծությունները հանրամատչելի։ Նախագահը նշել է, թե որպես սկիզբ ակնկալում է, որ փետրվար-մարտ ամիսներին, երբ ազգային վիճակագրական ծառայությունն արդեն վերջնականապես կամփոփի 2013 թվականի սոցիալ-տնտեսական արդյունքները, կառավարությունը հանդես կգա խորքային ու մանրակրկիտ վերլուծությամբ, կներկայացվեն տարվա ընթացքում արձանագրված միտումները։ Կերևան, թե որքանով են կատարվել 2013 թվականի նպատակները, կատարվել են թե ոչ, եթե չեն կատարվել, ապա որոնք են այն օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառները, որոնք հանգեցրել են շեղումների, արտաքին գործոնները որքան են ազդել արդյունքի վրա եւ ապագա զարգացումների համար ինչ հիմքեր են դրվել։ Այսպիսի վերլուծություններն ըստ նախագահի պետք են նաև, որ որոշումներն ու մոտեցումները բոլորի համար հասկանալի լինեն։ Պետության ղեկավարը պատասխանել է նաև խորհրդակցության մասնակիցներին հետաքրքրող հարցերին, մասնավորապես ներկայացրել լայն քննարկումների առիթ դարձած կենսաթոշակային բարեփոխումների ծրագրի վերաբերյալ իր տեսակետը։ Այդ խնդրով ես տևական ժամանակ անձամբ եմ զբաղվել եւ ժամանակի մի քանի խորհրդակցություններ եմ անցկացրել, այդ թվում նաև ազգային ժողովում ընդգրկված ուսակցությունների քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, կոնկրետ ֆրակցիաների ղեկավարների, ուսակցությունների ղեկավարների, առնվազն 4 այդպիսի ղեկավար անձանց եւ մարմինների մասնակցությամբ։ Նպատակը եղել է, որպեսզի մենք կարողանանք զգալ բոլոր խնդիրները, որ կարող են առաջանալ քաղաքականից մինչև տնտեսական, մինչև ֆինանսական։ Եվ ունենալով այդ համոզմունքը, մենք հաստատքին տվել ենք օրենքի նախագծի տեսք, ուարգել ենք ազգային ժողով եւ փարքաստու ունենք արդեն քվեարկված օրենք, որին իմ վերաբերմունքը դրական է։ Ես ամեն օր լսում եմ տարբեր կարծիքներ, ընդ որում այդ կարծիքները շատ հեշտությամբ կարելի է բաժանել քաղաքական եւ մասնագիտական տեսակների, եւ քաղաքականում եւ մասնագիտականում մշտապես առկա է եւ մակերեսայնություն եւ բավական խորքային մոտեցում։ Ուզենայի, որպեսզի բոլոր նրանք, ովքեր համարում են
այս բարեփոխումը օգտակար, շատ ավելի ակտիվ լինեին։ Վերջի վերջո ինչ ենք մենք ուզում։ Մենք ուզում ենք, որպեսզի այսպիսի վատ վիճակ չլինի, ինչպիսին այսօր է մեր տարիքն առած մարդկանց սոցիալական ապահովության հետ կապված։ Անկեղծորեն ասած, ես շատ դեպքերում անհարմար եմ զգում, ամաչում եմ։ Եվ նույնիսկ կարծում եմ տեղն է, ժամանակն է ներողություն խնդրելու այդ մարդկանցից։ Եվ որպեսզի ներողություն չխնդրեն հետագա պետական պաշտոնյաները, մենք այս խնդիրը պետք է լուծենք։ Ես ասում եմ նրա համար, որպեսզի նաև լսելի լինի սա բոլոր այն պետական պաշտոնյաներին, ովքեր կարող էին այս խնդիրը լուծել տարիներ առաջ։ Մենք հիմա ստիպված չենք լինի ներողություն խնդրելու։ Հեքիաթներ են հնարել սերունդների համերաշխության տարիներով, տասնամյակներով եղած համակարգը ջարդում են։ Ո՞վ ասել, որ ջարդում են։ Այդ համակարգը մնալու է, մենք ասում ենք լրացուցիչ, սա էլ ենք ուզում։ Շատ դրական են գնալու։ Եվ բոլոր նրանք, ովքեր դրական մոտեցում ունեն, շատ ակտիվ պետք է լինեն։ Խորհրդակցության ավարտին նախարարության մի խումբ աշխատակիցներ բարեխիղճ և արդյունավետ աշխատանքի համար պարգևատրվել են նախագահի շնորհակալագրով։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։